Բարև ձեզ, սիրելի հայրենակիցների, եթերում Արեմության Հայաստան հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորված ծրագիրն է։ Սևրի դաշնագիրը կարել չի թաղվել Արմենակ Աբրահամյան, շուտվանից պիտի բեռնապետական Ալիևի ռեժիմին պատժեին, Բաբունք կամ Բաբունք Շեն, հայկական Նախիջևան, Ուրուգվայ Արամ Խաչատրյանի 120-ամյակի նվիրված կոնցերտը իլան, Չինաստան մշակույթի տարբեր ոլորտներում հայ ժողովրդի թողած խորը հետքավն են հետաքրքրված, Արեմության Հայաստանը Ամասիան նահանգին ծմակներ է մինումը պաժառա իլան, Արևելյան Հայաստանը շախմատի միջև 18 տարեկաների թիմը տառալա ԵԱ փող չեմպիոն։ Սևրի դաշնագրի վավերացման 8-րդ տարեդարձի հանդիպում քննարկման վաղտ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը կարևորել է Արցախի տարածքը, որովհետև ըստ ուրիան տասնյակ տարիներ հետո Բերդիդոնը հաջողվել է ազատագրել մեր 1920 թվականի հանրապետության մի մասը։ Արմենակ Աբրահամյանը չնայած ուզում չի մանրամասների մեջ մտնել որպեսի պաշտպանավեճ ներգրաված անձանց, բայց շեշտում է վեր կարևոր է հասկանալը, որ Սևրի դաշնագիրը կարելի չի թաղվել։ Ապացույցի հետ Նիկոլ Փաշինյանի հայտարարություն Սևրի դաշնագրի ստորագրման 100-րդ տարեդարձի արդիվ նշանակալի է։ Ինքը ասում է, Սևրի դաշնագիրը հունցը Վերսալի պայմանագիրը Եվրոպայում նպատակա ունեցել հաստատել խաղաղություն Արևմտյան Ասիա, Արևմտյան Հայաստան։ Ինքը ճանաչում է միջազգային դաշնագիրը, որը ստորագրվել է հայերի իրավունքների հետ ու Արևմտյան Ասիայում խաղաղության արդարության հաստատելի հետի։ Նրա խոսքում նշել է պարոն Արմենակ Աբրահամյանը։ Ընդգծել է, որ խոսմունք Հայաստանի մասին, խոսմունք 1920 թվականի Հայաստան Հանրապետության մասին, ոչ թե պատմական Հայաստանի մասին, այլ տա հիմնարարը։ Դաշնագրի 89-րդ հոդվածը հաստատում է հայ ժողովրդի անժխտելի պատմական կապը հայկական բարձրավանդակների հետ, ինչը նույնպես ճանաչում է Փաշինյանը։ Այս հոդվածը սահմանում է, որ Թուրքիան ու Հայաստանը, ինչպես նաև մյուս պայմանավորվող կողմերը, ներկայացնում են Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի արբիտրաժին Թուրքիայի ու Հայաստանի միջև սահմանը որոշելի հարցը Տրաբիզոնի, Վանի ու Բիթլիսի վիլայետներում Մինգել Հայաստան ածովին հասանելիության ու սահմանազատման վերաբերյալ Լյուբոյ Ալդրուտ ամփոփել ելույթը, ասել ինքը։ Այսպիսով, Սևրի դաշնագրի 89-րդ հոդվածով նախագահ Վիլսեն տրված է լիազորություն պաշտոնապես որոշել Արևմտյան Հայաստանը ու Թուրքիայի միջև սահմանը։ Եվրոպական խորհրդանի սահմանակցությունների մի խումբ պատգամավորներ հանդես են եկել համատեղ հայտարարությամբ՝ ի պատասխան հայ-ֆրանսիական ռազմական համագործակցության վերաբերյալ Բաքվա Ռուսաստանի քննադատություններին, բացասական արձագանքին ու սպառնալիքներին։ Հայտարարությամբ շեշտադրել են, որ մարտունակ ու ժամանակակից զինտեխնիկայով սպառազինված բանակ ունենալը Լյուբոյ երկրի ինքնիշխան իրավունքն է։ Պատգամավորներն նշել են, որ Ռուսաստանը Բաքվի ռեժիմների կողմից արվել են Հայաստանը հասցեին հնչեցված մեղադրանքներ, թա վերջին հարավային Կովկաս հակամարտությունը հրահրում եւս մի անգամ փաստում վեր երկու երկրների միջև արկա դավադրություն։ Վերահալը 2023 թվականի սեպտեմբերին հանգեցրել է Արցախում ավելի քան 120 000 հայերի էթնիկ զտմանը։ Սա ոչ մի կերպ կարելի չի ընդունել լինի Եվրամիության կողմից ու վաղուց ժամանակ նա պատժամիջոցներ կիրառել բռնապետական Ալիևի ռեժիմի դեմ, տարածաշրջանային խաղաղության անվտանգությունը խաթարող իրանապակառուցողական գործողությունների ու մարդու իրավունքների ոտնահարման հետ, ասված է համատեղ հայտարարության մեջ։ Գարդմն Շիրվան Նախիջևան համահայկական միությունը անդրադարձալա Բաբունք կամ Բաբունք Շենին վերետեղակայվածալա Նախիջևան գետին ծեախափին։ Պատմական Բաբունք Շենը լալա շահապունքի ամենամեծ շեներա մինվելի մեծությունը պատուսող հետքի տեսանելին դաժե սոր։ Շենան քիչ դույս գտնում է հայկական մծ ու 5 գերեզմանատունը, տեսանելի նաև մծ եկեղեցու ավերակներ, իսկ շենի տների փլատակների մի մասը գտնում է հենց սև անվան ող ժայռաշխտայի գլխին ու ամրոցի շինությունը հիշեցնում։ Պատմական Շենից վերջին հայ ընտանիքներն հեռաց 1980-ական թվականին, բայց ցավոք սոր գրավոր աղբյուրներում առկա չեն տեղեկություններ Շենին պատմական անցյալի մասին։ Ստույգ տվյալներ չկան։ Թահիբեա կառուցա պատմական Շենին Սուրբ Աստվածածին եկեղեցին, բայց ուսումնասիրությունեն թույլ են տվալ եզրակացնել, որ հիմնադրվալ է 12-րդ դարի վերջին ու ավերակների ավերածվալ 1840-1845 թվականներին։ Բաբունք գերեզմանատունը գտնվում է Շենան 700-800 մետր արևելք տապանաքարերի հարթ քառանգն տեսակի են, կամ էլ խաչքարերը։ Թվագրումը 112 տափանակար։ Ուրուգվայա ամենահեղինակավոր համերգասրահումը Սոլիս թատրոնումը աշխարհահռչակ հայ կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի 120-ամյակի նվիրված կոնցերտը իլար։ Դեսպանությունը նշել է երեկոյին վաղտը Մոնտեվիդեոյի ֆիլհարմոնիկ նվագախմբի կատարմամբ հնչալն Արամ Խաչատրյանի հանրահայտ ստեղծագործությունը, այդվում դիմակահանդեսի վալսը, Զանգեզուրի քայլերքը, Գայանե բալետի ցածվածներ եւ այլն։ Հաղորդագրության մեջ նշվում է, որ այս բացառիկ համերգի շրջանակներում Հայաստանի Հանրապետության դեսպանությունը Արամ Խաչատրյանի տուն թանգարանի հետ համագործակցությամբ Սոլիս թատրոնը ներկայացրել Վարեմ Խաչատրյանի 1957 թվականի Ուրուգվայ կատարած այցի լուսանկարների ցուցահանդես։
Գիտությունների ազգային ակադեմիայում տեղի ունեցել Հայաստան-Չինաստան մշակութային երկխոսության խորագրավ միջազգային գիտաժողովերի մասնակիցներն անդրադարձան երկու երկրների հնագույն բարեկամ ժողովրդների քաղաքակրթական կապերի զարգացման ընթացիկ հարցերին ու հեռանկարներին։ Դեսպան Ֆան Յունը իրան ելույթում նշել էր, Չինաստանը հետաքրքրված է Հայաստանի հայ ժողովրդի պատմության, մշակութային համաշխարհային գիտությունը ու մշակութային տարբեր ոլորտներում թողած խորը հետքը։ Նշել էր նախորդ տարի Չինաստան անցկացվել ամենաառամ խաչատրյան նվիրված ջութակի մրցույթ կազմակերպվել մի շարք համերգներ։ Շուտով Հայաստանում նույնպես անցկացվելու է առամ խաչատրյան նվիրված ջութակի մրցույթ, վերին ժամանելուն մխելա մասնագետներ Չինաստանը տեղեկացրել է ինքը։ Արևմտյան Հայաստանը Ամասիա նահանգին ծմակներ է մինում ու պաժարա իլյալ Քարամոգշենի անտառային գոտում նույն տարածքի երկու տարբեր կետերում հրդեհը հաջող վալավերա հսկել ու մարել մեծ ջանքերից հետո, հրդեհի պատճառն են հալան պարզված չն։ Արևելյան Հայաստանը շախմատի M18 տարեկաների ընտրանի նվաճալա Եվրոպայի թիմային առաջնության փոխ-չեմպիոնի կոչումը մեր երկիրը ներկայացրան Էմին Օհանյանը, Արսեն Դավթյանը, Ռոբերտ Փիլիպոսյանը, Էրիկ Գասպարյանը ու Բենիկ Ագասարովը։ Վերջին խաղափուլում շախմատիստներն 3-1 հաշվով հաղթան Ավստրիայի թիմին։ Մեր ներկայացուցիչներն տարան 5 հաղթանակ, մեր հետ ոչ ոք հինգրանցալ ու մեր հետ պարտություն են կրալ։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա այդ էսքան ենք նախատեսալ, շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։